Ուրեմն լսեք, ասում է. Ծերության ցավից արծիվը պարի, ծանր տնկում էր հենված մի քարի։ Գլխավերևում մի ճանճ տզտզան քմծիծաղ տվեց ու այսպես ասաց. Հեյ, գիտի արծիվ, ինչ օրի հասար, փառքդ դարձել է հողին հավասար։ Ես հիմա քեզանից բարձր եմ թռչում, իսկ դու հազիվ հազ ծառից ես կառչում։ Արծիվը հազիվ գլուխը վեր բարձրացրեց ու ճանճին նա այսպես պատասխանեց. Իսկական փառքը բարձրության մեջ չէ, վեր լինես թե վար, անունի մեջ է։ Թեև ինձանից շատ ես բարձրացել, անունդ դարձյալ ճանճ է մնացել։ Նույն ճանճն ես թշվառ ու ողորմելի, ես ներքևում եմ, արծիվ եմ էլի։ Նա ջիգարով ծափ տվեք, ջանի ղուրբան եղնիմ։